աշխարհ եմ եկել մարդկանց օգտակար լինելու համար, ասում է հայ պարուհի բալետի արտիստ, ՀՀ վաստակավոր արտիստ Աննա Ռաշիդի Կարապետյանը, կարոտով հիշելով այն ժամանակները, երբ արվեստագետների մտերմությունը վարակիչ եւ համախմբող էր, անպակաս էին գաղափարական զրույցները, իսկ ինքը նրանց խոսքի մեջ տականում գնդիրն էր։ Այս թողարկման հյուրը արարվեստի երկու հայ մեծերի, Ազատ Ղարիբյանի եւ Թերեզա Գրիգորյանի դուստր Տաթևի Ղարիբյանն է, որը ծնողների մասին խոսելիս ուզմունքը թաքցնել չկարողացավ։ Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ։ Ելակետի այսօրվա հերթական հաղորդումը նվիրվելու է հայ պարարվեստի նվիրյալներ, կարելի ասել պարարվեստի հանճարներ, հանրապետության ժողովրդական արտիստներ Ազատ Ղարիբյանին եւ Տերեզա Գրաչունյանին։ Այս պահին մենք գտնվում ենք հանրապետությունում միակ պրոֆեսիոնալ գործող բալետային դպրոցում։ Իսկ իմ զրույցը այսօր կլինի վարպետների դուստր Տաթևիկ Ղարիբյանի հետ։ Բարև ձեզ, Տաթևիկ Ազատմնա։ Բարև։ Ինչպես եք, սիրելի Աննա։ Շնորհակալ եմ հրավերի համար, մեծ սիրով փորձում եմ այսօր վերհիշել այն ամենը, ինչ որ ինձ հետ կատարվել է իմ կյանքի ընթացքում, ինչ ապրումներ, ինչ զգացումներ, ինչպես ենք մենք ապրել, ինչպես եմ մեծացել այդ ընտանիքում, կփորձեմ վերհիշել։ Տաթևիկ Ազատմնա, ես նույնպես շատ հուզվում եմ, որովհետև այս պահին մենք գտնվում ենք այն դահլիճում, որը անվանակոչվել է իմ սիրելի ուսուցչուհու Տերեզա Գրաչունյանի անվան։ Այս դահլիճը եւ նրա անունը ինձ պարտավորեցնում է կերպարով լինել այնպիսին, ինչպիսին ինքն էր, ամեն դեպքում փորձել նմանվել նրան։ Փորձել եմ եւ միշտ երազել եմ նմանվել եւ պարարվեստի առումով, եւ մարդկային առումով, որովհետեւ վարպետները պետք է ոչ միայն իրենց մասնագիտությամբ իրենց դրսևորեն, այլ նաև իրենց մարդ տեսակը։ Իսկ հիմա կուզեմ խոսեք դուք ձեր ծնողների մասին, թե ինչպիսին էին նրանք տանը եւ ինչպես կրթվեցիք եւ ինչպես այդ ժառանգությունը, այդ մեծ ժառանգությունը ձեզ փոխանցվեց։ Շատ չափազանց պատասխանատու է լինել այդ տեսակ ընտանիքի զավակ։ Իհարկե դա տարիների ընթացքում է զգում, երբ փոքր ես քեզ թվում է, թե դա հենց այդպես էլ պիտի լինի, դա օրինաչափական է, նորմալ է, որ քոնն են, քո ծնողներն են, եւ շատ ժամանակ իհարկե անընդհատ դու ուշադիր չես, թե ինչ տեսակ մարդկանց մեջ ես մեծանում։ Հիմա եմ նոր գիտակցում, հիմա նոր հասկանում եմ, թե ես ուր եմ ընկել, Աստված ինչ տեսակ երջանկություն է ինձ տվել։ Տաթևիկ Ազատմնա, սա լավ է, երջանկության հուզմունք է, եւ գիտեք, իսկապես այդ հուզմունքը բոլոր աշակերտների ու սաների մեջ կան, երբ որ մենք խոսում ենք մեր վարպետների մասին։ Իսկապես երջանկություններ ունենալ, եւ մենք ունենք նրանց մեր սրտում, նրանք ապրում են եւ վառ են մեզ համար։ Հիմա ուղղակի փորձեք առանց հուզվելու պատմեք, որպեսզի հանրությունը իմանա, ովքեր էին նրանք։ Նրանք բալետի արտիստներ էին եւ շատ մեծ վարպետներ։ Խնդրում եմ, ասեք ծնունդով որտեղից էին եւ ինչպես եղավ։ Միգուցե նրանց ծնողներն էլ հենց իսկ ինչ որ պարարվեստի մեջ իրենց ներդրումն ունեին, թե ուղղակի իրենք ի վերուս տրվեց։ Հայրիկս սովորական աշխատավոր մարդկանց ընտանիքում է ծնվել, հայրը աշխատավոր էր, մայրն էլ տնային տնտեսուհի էր եւ ծնվել է Երևանում։ Իրենց տունը գտնվում էր Ծայրամասում։ Ծայրամասը այն ժամանակ Բաղրամյան փողոց ազգային ժողովի շենքն էր, փաստորեն, որտեղ այգիներ էին ծիրանի եւ իրենց տունը հենց այդտեղ էր գտնվում։ Ունեին մի հատ կով, մի հատ կարի մեքենա եւ համարվում էին կուլակ։ Երբ այդ կուլակաթափությունը եղավ, փաստորեն եկան իրենց այդ միակ կովին եւ այդ միակ կարի մեքենան տանից տարան։ Այդ հայրիկիս ընտանիքը եւ ուներ երկու եղբայր նաեւ, մեկը ակադեմիկոս էր, որը Մոսկվայում էր ապրում,
Իսկ մյուսը աշխատավոր էր, հզոր, հսկա մարդ էր, բայց ի տարբերություն մեծ եղբոր, հայրս մարմնով փոքրամարմին էր, բայց հետաքրքիր է, որ շատ առնական տեսք ուներ, ես մտածում եմ, որ դա իր համաչափությունից է գալիս, մարմնի կառուցվածքը շատ համաչափ էր. Եվ մայրիկիս ընտանիքը, ճիշտն ասած, մեծ պապս ֆինանսիստ էր և Լենինյան բանկի կառավարիչներ ուղիղ 20 տարի։ Իրենք կարգով ավելի բարձր էին և մի տեսակ վերևից էին նայում հորս ընտանիքին։ Ասեք, անկեղծությունը շատ կարևոր է մեզ համար։ Բայց իրենք շատ համառ էին, մանավանդ հայրս, հիշում եմ միշտ պատմում էին, որ դասի ժամանակ մորս հյուսը կտրել է, որպեսզի կանոնավոր կարողանա, այսինքն արդեն տիրանալ իրեն, այդ կլիներ մի 5-6 երրորդ դասարաններում, այդ տեսակ, և ինքը արդեն ձեռքը դրել էր մորս վրա, ոչոք չէր համարձակվում, քանի որ ինքը գեղեցիկ աղջիկ էր, շատ գեղեցիկ էր, և թաղի այդ բոլոր տղաները ապրում էին Նալբանդյան փողոց, այդ կենտրոնական բանկի տուպիկ կա, հենց այդ տեղ էին ապրում, և այդ գողմիշիկը մամայիս հսկում էր, հանկարծ ոչ ոք չհամարձակվի, բայց երբ որ հանդիպեց արդեն, այսինքն դպրոցում հայրս տիրացավ, այդ առումով ձեռքը դրեց գլխին, ոչ ոք այլևս չէր համարձակվում մորս նույնիսկ կողքով անցնել. Հետո հիշում եմ ես տեսակ մի դրվակ, որ ծաղկեվաճառը… Կարաբալան։ Կարաբալան, ուրեմն միշտ, երբ որ իրենք Աբովյան փողոցով հայրս ճանապարհում էր մորս, Աբովյան փողոցով անցնելուց միշտ ծաղիկներ էր նվիրում, և հետո մի օր այդ տեսակ ժամանակ մոտենում է Նիկողոսյան ազգանունով շատ հայտնի քանդակագործ կար, և մի օր մոտենում եմ մամայիս ու պապայիս, և ասում եմ, առանց հորս նայելու, ասում եմ, միևնույն է, ես քեզ քանդակելու եմ, այդ ժամանակ հայրս ինչ-որ շատ մեծ հաշվեհարդար է լինում, և մի տապալում է իրան, և դա միշտ պատմում էին շատ մեծ զավեշտով։ Այո, այդ ժամանակ Երևանում շատ մարդիկ էին սովորում պարարվեստի ուսումնարանում։ Եթե հիշում եք, մենք ունեինք բուֆետում աշխատող կին, Անուշ Ծոյան, որը նույնպես մեր դպրոցն էր վերջացրել։ Եվ շատ-շատ այդ տեսակ մարդիկ կային, որոնք դպրոցն էին և իրար ճանաչում էին, Երևանը այն ժամանակ բավականին փոքր էր։ Առանց որևէ արմատ ունենալու արվեստում եկել էին և հայտնվել էին այդ ժամանակ նոր ստեղծվող պարարվեստի ուսումնարանում, արդեն պետական։ Սովորում էին լավ ուսուցիչների մոտ շատ։ Ես հիշում եմ, որ մայրս սովորում էր Վոյնովը Շիկանյանի մոտ, որը Պետերբուրգում էր իր կրթությունը ստացել Վագանովայի ձեռքի տակ, իսկ ավարտելուց հետո հայրս գնաց ռուսական Վագանովայի ակադեմիա և այնտեղ սովորեց, ընդ որում սովորում էր Գրիգորովիչի հետ նույն կուրսում, և ընդ որում իր քննության աշխատանքը եղել է Զաշյաստյա ներկայացումը, Զաշյաստյա երջանկության համար, երջանկության համար, այո, մի բաժինանոց ներկայացում էր բեմադրել, այսինքն ինքը այնտեղ ոչ թե միայն որպես բալետային արտիստ է ավարտել, այլ նաև որպես բեմադրիչ, և շատ հետաքրքիր է, որ իրենք սովորել են Գրիգորովիչի հետ նույն կուրսում, տարեկիցներ են, որից հետո վերադարձավ Երևան, մայրս էլ ուղվեց Մոսկվա, այնտեղ շարունակեց ուսումը, վերադարձան Երևան և անմիջապես անցան օպերային թատրոն, բալետային տրուպա աշխատանքի, և ընդունվել էին արդեն որպես մենապարողներ, տաղանդավոր մարդիկ էին։ Խաղացանկի մասին ասեք, տաղանդավոր էին։ Ինչ խաղացանկ ունեցան։ Հայրս, քանի որ տեխնիկապես շատ ուժեղ էր, ուներ հիանալի հսկայական մեծ թրիչք, ինքը կատարում էր երկրորդական դերեր, որոնք պահանջում էին շատ մեծ տեխնիկական պատրաստվածություն։ Մայրս ավելի դրամատիկ և արտիստիկ կերպարներ էր ստեղծում, շատ հայտնի Խանդուտ, Զարեմա, և նույնիսկ ինքը պատմում էր, որ ներկայացումները լինելու ժամանակ Մոսկվայից ուսումը խաթարվում էր մի որոշ ժամանակով, ինքը վերադառնում էր օթանավով Երևան, այստեղ ներկայացումը կայանում էր և գնում էր շարունակելու ուսումը Մոսկվայում։ Եվ այդպես իրենց
բազմա բովանդակ, բազմա կողմանի եւ շատ հետաքրքիր կյանքը։ Իրենք ունեցան օպերային թատրոնում միասին համատեղ 20 տարի։ Եվ պատկերացրեք, այդ ինչ որ թատրոնում բեմում էր կատարվում, այդ ամեն ինչը գալիս էր տուն եւ ունենում էինք շատ բազմաթիվ հյուրեր բալետային աշխարհից, Մոսկվայից, աշխարհի տարբեր կողմերից։ Կոմպոզիտորներ, ես գիտեմ, որ Խաչատուր Ավետիսյաններ ձեր ընտանիքի հետ շատ ունեն։ Աննա, ես սա խոսում եմ, գիտես, երբ ավելի որ թվականներն են, 60-ական թվականներն են, երբ մեր տունը գտնվում էր օպերայից ուղիղ մի փոքր ներքև, եւ ինձ պատմել են, ընկերուհիներս են տեսել արդեն, որ հայրս շատ ժամանակ այդ օպերային ճանապարհի վրա ինչ որ պարելով, բեմադրելով, նույնիսկ սենց մազերը գսգզված սենց գնում էր փողոցով տուն էր իջնում։ Պատահել է, որ այն գոհարներ էր ստեղծում։ Այդ ճանապարհին նա ստեղծում էր այն գեղեցիկ գոհարներ աղջիկների պարային, որ մինչ օրս մենք ունենք մեր օպերայում։ Աննա ջան, դեռ չէր ստեղծվում այդ ժամանակ։ Այդ ժամանակ օպերային թատրոնում ինքը ուղղակի ինքը պարում էր, որ պարային ներկայացումներում պարեր էր բեմադրում, օպերային թատրոնի ներկայացումներում, այո, չէ՞ որ ինքը բեմադրություններ է արել օպերային թատրոնում եւ աշխատել է Մինասի հետ։ Միասին ստեղծել են Ուրենի, Լորեցի Սաքո եւ Աղթամար։ Աղթամար շատ հետաքրքիր տրիո էր, որոնց երաժշտության հեղինակը Գրիգոր Հախինյանն էր, եւ այդ ամենը մեր տանն էր կատարվում։ Հայրս 23 թվին պիտի դառնա 100 տարեկան արդեն։ Ճիշտն ասած, կյանքից շատ շուտ հեռացավ էլի։ Անելու բան չէր դա։ Եվ շատ իսկապես անելու բան չէր, որովհետև ստեղծագործական որպես բալետմեյստեր հայկական պարարվեստում ինքը նոր, այո, արդեն հասունացած եւ ասում էր, բալես, որ ձերքս, որ գրպանը տանեմ, այդտեղից պարա դուրս գալիս։ Այդ պապլավ ասում եմ, էսի չես խոսում։ Ճիշտ էր ասում։ Ինչու շատ ես ասում։ Ասում է, ես հիմա այն նայի, հիմա ինչ որ խոսում եմ, հետո ես հիշելու, իմ մասին հետո։ Տածում ես ինչ մեծամիտ մարդ է հայրս։ Այդպես Տաթևիկ Ազատնա, հետաքրքիր է, գիտեք, ինձ Ազատ Ղարիբյանը, քան որ ես բալետային բաժնում եմ սովորել, չի դասավանդել ցավոք սրտի, բայց ասացի, որ իմ դերասանի վարպետության ուսուցչուհին Տերեզա Գրաչունյանն է եղել, բայց իմ ընկերները, ում որ դասավանդել էր Ղարիբյանը, շատ հետաքրքիր դեպքեր են պատմում, թե ինչպես էր ինքը տեսնում պարը։ Ասում էին, շատ անգամ նա տեսնում էր իր աչքի առաջ, նա 1 2 3 4 ու հետո մի անգամից ասում են սկսեցինք, ասում, բայց մենք չգիտենք ոնց սկսենք, ինքն արդեն ամբողջ պարը պատկերացրել էր, այսինքն այն մեծ երևակայություն, որ շարունակեն, բայց դա իր երևակայության մեջ էր, բայց հետո պատմում են, երբ որ այդ երևակայությունը իրականության էր բերում, արդեն դառնում էին մեծ հայկական գոհարներ, որ մինչ օրս պահպանվում են մեզ մոտ։ Հիմա ես կուզեի դուք մի քիչ անդրադառնայիք նաև Թերեզա Գրիգորյանի, մեծ վարպետ, մեծ դպրոցի տնորեն։ Հիմա նայեք, դուք ինձ պատմեցիք, որ ընտանիքներում ինչ որ ավելի բարձր կարգավիճակ ունեցել է Թերեզա Գրաչունյան, եւ մի քիչ ավելի վերևից էին նայում, չեմ ուզում ասել վերևից նայել, բայց երևի իրենց ընտանիքի կրթական process-ն ու միգուցե նաև տնորինման ձիրք են ունեցել, որից նաև ժառանգել է Թերեզա Գրիգորյանը, որովհետև որքանով ես հիշում եմ, որքանով ես ունեմ այսօր իմ պատկառելի տարիքը, ես հիշում եմ, որ չկա մի տնորեն բալետային դպրոցի, որը 30 երկար եւ ձիգ տարիներ ղեկավար էր դպրոցը։ Դա շատ մեծ առաքելություն եւ առավելություն էր նրա համար, եւ մեզ համար, եւ հայ ազգի համար։ Եւ այսօր բացի ինձանից բոլորն են հիշում նրա ղեկավարման տարիները, եւ կարծում եմ դեռ շատ երկար են հիշելու։ Խնդրում եմ, պատմեք, որ թվականից նա հանձնարար դպրոցը ղեկավարել։ Ուզում եմ առաջինը ասել, որ երևի գեները այստեղ դեր խաղացին, քանի որ ասեցի, պապս 20 տարի այն Լենինյան շրջանի, դա ամենադժվար շրջանն էր, Լենինյան շրջանի բանկի կառավարիչն էր, եւ ուրեմն կարծում եմ, որ այդտեղից վստահ այդ գեներն էին խոսում։ Երբ ավարտվեց իրենց բեմական գործունեությունը, որը շատ բեղմնավոր էր, շատ,
Եվ միասին էին պարում, եւ առանձին էին պարում, եւ տանը անալիզեր լինում այդ ամեն ինչի, իհարկե շատ ժամանակ, շատ կծու եւ բուրըն։ Եվ ուրեմն 37 տարեկանում, ուղիղ 37 տարին լրանալուն պես, երկուսն էլ բեմը թողեցին։ Իհարկե դու գիտես դա ինչ է։ Երկուսն էլ բեմը թողեցին, եւ մայրս անմիջապես իրեն գտավ շատ հետաքրքիր ասպարեզում, ինքնագործ խմբերի ամբողջ միություն կար մի հատ հանրապետությունում, որը ինքը սկսեց կառավարել։ Այդ ժամանակ ուրեմն բարի անսամբլի ղեկավար էր հարկավոր, եւ հայրս ուղիղ 1 տարի անցավ աշխատանքի բարի անսամբլ, որտեղ գլխավոր բալետմեյստերն էր։ Ինչ-ինչ պատճառներով այնտեղ ինքը բնավորությամբ իր խառնվածքով շատ երուն մարդ է։ Եվ իր հետ դժվար էր աշխատելը, պետք է իրեն հասկանայիր, այ հենց դրա մասին է խոսքը, որ ինքը ասենք տեսնում էր եւ ուզում էր անմիջապես կատարեն։ Դա տաղանդն էր, դա թիպիկ ասած, նա ուղղակի հասկանալ էր պետք տաղանդներին, պարբերաբար լինում են կյանքում, որ տաղանդներին դժվար է չհասկացան, Աննա ջան։ Եվ ես այդտեղ շատ մեծ բան եմ տեսնում, մայրս ինքպես մեջ կանգնեց իրեն, մեջ կանգնեց եւ չթողեց, որ ընկճվի։ Դա առաջին հարվածն էր, երբ որ ինքը ստացավ։ Հետո անմիջապես անցավ երկի բարի անսամբլ, այդտեղ աշխատելու 20 տարի Թաթուլ Տիգրանչի, Թաթուլ Ալթունյանի ղեկավարության տակ, հայրս սկսեց ամբողջ իր գործունեությունը հայկական պարարվեստում։ Պետք է ասեմ, որ Թաթուլ Տիգրանչը շատ մեծ դեր է խաղացել իր կայացման մեջ որպես հայկական պարարվեստի հետագայում նվիրյալ, որովհետև լինելով բալետի արտիստ, հայրս իրեն իսկապես նվիրեց ամբողջությամբ հայկական պարարվեստին, եւ բավական չի, որ նվիրեց, դեռ այս ուսումնարանում իմ ծննդյան արթիվ բացեց հայկական ժողովրդական պարերի բաժինը 57 թվին, եւ այդ ժամանակվանից գործում է հայկական պարարվեստի ժողովրդական պարարվեստի բաժինը, որտեղ պետք է ասեմ, որ անցնում են մինչեւ օրս իր ստեղծած ծրագրով, իր մշակված ծրագրով, այդ ծրագիրը ինքը մշակել է ողջ իր կյանքի ընթացքում։ Ինքը գնում էր ոչ հենց այնպես, մի հատ Զապարոժություն էինք 38-04 համարով, ինքը ամբողջ Հայաստանը շրջել է, բոլոր գյուղերը, ինչքան տատիկ ու պապիկ կար, ես էլ շատ ժամանակ հետն էի լինում, Երանի ավելի շատ լինեի, որտեվ դա բացառիկ բաներ էին։ Մի հատ մագնիտաֆոն ունեինք փոքր, ես ինձ որտեղից էր գտել, դեռ չունեինք այդ հնարավորությունը, ինչպես Զապարոժիցով մինչև վերջ մնաց այդ ձայնագրիչը, իհարկե հետո փոխվեց, բայց այդ ժամանակ շատ պարզ ձայնագրիչով գնում էր գյուղեր, երաժշտությունները հավաքում էր, նեյնիմ-մեյնիմով երգելով այդ տատիկները, պապիկները երգում էին, հետո բերում էր, եւ այստեղ Խաչատուր Ավետիսյանի հետ միասին, Խաչատուր Միխալչի հետ միասին, գիշերներով, այդ արդեն մեր նոր տանը, որտեղ հարևանությամբ էինք ապրում Խաչատուր Ավետիսյանի ընտանիքի հետ, եւ այդպես իրենք մշակում էին այդ երաժշտությունները, հետո դրանք դառնում էին գոհարներ եւ մշակվում էին պարերը, որոնք ուղղակի չէին կարող բեմ բարձրանալ, նրանք պիտի մշակվեին, հետո բարձրանում էին բեմ, տարբեր ծրագրեր ստեղծելով, շատ հետաքրքիր ելևէջներով, հետաքրքիր գծերով, ինքը միշտ առանձնահատուկ էր մտածում բեմադրություններում, ուներ այդ գծային տարբերակները, եւ ես հիշում եմ, ինքը տանը ստեղծագործում էր, նստում էր, ասենք մի հատ բասկաթորն էինք, որի վրա կարտեր գցում ժամերով, եւ դա նյարդայնացնում էր մայրիկիս, ազատ դե հերիքա, ազատ դե վերջացրու, միացի արի, տեսնենք ինչ ենք անում, Տերես ջան, խանգարում ես, թող սպասի, ես գործ եմ անում, կամ լուցկիների բանով, կամ ինքը իր գծագրերով, շատ եմ ցավում, որ չի պահպանվել մեր արխիվը, շատ եմ ցավում, չգիտեմ ուր է, լուր չունեմ, կուզեմ մի օր մի տեղից հայտնվի։ Բացի այն, որ ես երջանիկ մարդ եմ
որ հանդիպել եմ եւ կրթություն եմ ստացել ձեր ծնողներից, նաեւ երջանիկ էին իմ ծնողները Ռաշիդ Կարապետյան եւ Մելանիա Կարապետյանը, որոնք նույնպես ապրում էին հենց ձեր հարևանությամբ, Խաչատուր Ավետիսյանն եք, դուք եք եւ մեր բնակարաններ եւ հաճախ ձեր ընտանիքում նրանք այդ մեծ բուրըն քննարկումների ներկա էին լինում եւ այնուհետեւ գալիս էին տուն եւ այդ քննարկումները տանն էր լինում եւ ես լսում էի նրանց ձայները եւ լսում էի նրանց այսպես ասած հպարտությամբ խոսքերը եւ հաճախ եմ լսել Տաթևիկ Ազատովնա, որ Ազատ Ղարիբյանին նմանեցրել են մեծ Կոմիտասի հետ, որը ինչպես Կոմիտասը մակրազարդում էր օտար տարերից երաժշտությունը, այնպես էլ Ազատ Ղարիբյանը մակրազարդում էր այն բացասական եւ օտար էլեմենտները պարային, որոնք ներվունցրել էին մեր կյանք, եւ նա պարզեցնում էր եւ այն ազգայնացնում էր։ Ինչ կասեք, երբ որ նա որոշեց ստեղծել կռունկ պարային անսամբլը, որում նաեւ իր ամբողջ գիտակցական կյանքի ներուժը դրեց։ Կռունկի նախաբանը իհարկե երգի պարի անսամբլն էր, որտեղ ինքը հսկայական ծրագրեր արեց եւ շատ հետաքրքիր առաջին անգամ այդտեղ բարձրացան ազգագրական պարերի շարանները, տարոնը, ձախպարը եւ այլն եւ այլն։ 20 տարի այդտեղ աշխատելուց հետո էլի մի հատ խոչընդոտ եղավ, էլի ծանր ինչ որ միջադեպեր կյանքում, հաջորդ ինֆարկտը, որը միշտ իր կյանքի մեջ կար։ Էլի այդտեղ մայրս մեջքին կանգնեց, ինչպես միշտ, բարձրացրեց ուղղակի այդ ծանր վիճակից եւ որոշվեց, ի վերուստ եղավ դա, բացվեց Տիգրան Հակոբյանի շնորհիվ, բացվեց կրունկ ցուցադրական, մեթոդական պարային համույթը։ Հավաքվեցին այդ ժամանակ պարարվեստի ուսումնարանի սաները, ուրեմն լավագույնները գնում էին պարի անսամբլ, բայց ովքեր որ կոնկուրսից դուրս էին մնացել, հայրս բոլորին հավաքեց եւ այդ հիմքում ստեղծվեց կրունկ պարային անսամբլը 85 թվին։ Այդտեղ ստեղծվեցին իր գոհարները, վերամշակվեցին, մշակվեցին, մի պարը կարող էր 100 անգամ ինքը ձևափոխել, մի օր էսպես, մի օր էնպես։ Նշեք գոհարներից, որքան ես հիշում ավելիկներ, ամբողջությամբ ասեմ, այնքան երաշտական մարդ էր, այդ դա է ամենահետաքրքիրը, շատ երաշտական էր, ականջը փայլուն էր, նվագում էր բոլոր գործիքների վրա, դաշնամուր, դհոլ, զոռնա, պարկապզուկ, այդ ամենը ես լսել եմ մեր տանը խնջույքների ժամանակ, ինքը այդ ամենը շատ հետաքրքիր կոլորիտով, չափից ավել մեծատառով տաղում, հումորի զգացումով, եւ իր հումորի զգացումը իր համարների մեջ կա, ինքը ուներ տրեխներ բեմադրած, ուներ հունձը բեմադրած հումորային համարներ, եւ ի վերջո արեց մեծ մոտ մի 40 ռոպեանոց Քաչնազարը, որ էլի շատ հետաքրքիր էր, որովհետեւ արված էր ամբողջ էթնոգրաֆիայի վրա, զարմանալիորեն բոլոր կերպարները ստեղծված էին էթնոգրաֆիկ շարժումներով, այդ ելևէջներով, իրար հետ այդ դուետները, անցումները բոլոր շատ զարմանալի, ձերքերի շարժումները, ոտքերի, տեսեք, շատ դժվար է այսօր, երբ մենք հետևում ենք պարարվեստի աշխարհում գործող մարդկանց, ովքեր որ էթնոգրաֆիկ գիծն են ընտրել, նրանց մոտ հիմնականում աշխատում են ոտքերը, զարկեր եւ այլն, բայց վերին հատված անմշակ է։ Եկեք համաձայնվենք, որ միայն հողին կպած աշխատում են, բայց Ազատ Ղարիբյան ասաց բարպետի մոտ շատ գեղեցիկ էին աշխատում ձեռքերը։ Հիմա ձեզ ասեմ դեպք, երբ ես Փարիզում աշխատում եմ երասպարային համույթում, որի հիմնադիրներից մեկը դա Քրիստինա Գալստյանն էր եւ Ազատ Ղարիբյանի սանն էր։ Ես մեկ օր երեկոյան թեի այսպես շուրջ նստած ցույց տվեց մի տեսանյութ, երբ ձեր հայրը հայկական պարի, կարծես դա նաս պար էր կոչվում, չեմ կարող անունը հիշել, բայց ես ապշած մնացի, թե նրա գեղեցիկ աշխատող ձեռքերը, տղամարդ եւ այսպիսի պլաստիկ ձեռքեր։ Աննա, նախ եւ առաջ ես կարծում եմ, որ այդտեղ կրթությունը շատ մեծ նշանակություն ունի, հետո ինքը շատ պրպտող էր, շատ կարդացող էր, շատ կարդացող էր։
Եվ այդ ամեն ինչը ինքը մշակել էր, ամեն ինչը իր միջով էր անցկացրել։ Դե հաճախ էր լինում, որ գիշերները ասենք արթնանար, արթնացներ մամայիս եւ այդտեղ բեմադրություն էր գնում, Էրզրումի շորորը այդպես ծնվեց։ Հետո ես նայեցի սենց, մտածեցի, այ մարդ, այս կարգի լոգիկա, այս կարգի անցումներ, լավ ո՞նց կարող է լինի։ Սա փաստորեն տաղանդա, սա իվերուս տրված, Աննա ջան, հենց այնպես չի լինում։ Այո, վստահ։ Այդ ձերքս գրպան տանեմ, պարը հանեմ, հենց դա ասում էլ, հենց դա էր, հանեմ այս կողմից էլ այն կողմից։ Հիմա ես շատ ժամանակ տեսնում եմ բեմադրություններ, լավ է, թող օգտվեն, իհարկե ինքը դա արել է հենց դրա համար, որ օգտվեն, բայց մի քիչ ճաշակով, մի քիչ ավելի որակով, մի քիչ նրբանկատ, ձերքերի շարժումները վերցնում են, հազար ու մի բաներ են փոխում, իհարկե արել է ձեզ համար, սիրելիներս, պահպանեք այն ինչ արել։ Այո, պահպանեք եւ մի ջարդու խորթարեք այդ ամեն ինչը։ Ինքը հայ պարարվեստում Կոմիտաս էր։ Այո, ես պրպտում եմ, ընտրում եմ, այսօր ում որ ճանաչում եմ, իմ շրջապատում, ում հետ աշխատել եմ, ումից լսել եմ, ում հետ ծնողներս են աշխատել, ուսում եմ անպայման լուսաբանվեն եւ այսօրվա հետագա սերունդները ճանաչեն նրանց։ Եվ հիմա կուզեի նաեւ ձեր մասին խոսեիք, չէ՞, որ դուք հենց այդ գենոֆոնդի արդյունք եք։ Ինչպես եղավ ձեր կրթությունը, ով էր ձեր եղբայրը եւ ձեր զավակները արդյոք, ձեր եղբոր զավակները գնացին այդ հետքերով եւ ընտանիքը այսօր ինչպես է գործում։ Ափսոս առանց իրենց արդեն շատ ափսոս։ Փորձում ենք մաքարել, ուրեմն ուրիշ կերպ ես կարծում եմ չէր կարող լինել իմ կյանքում, որովհետեւ ես մեծացել եմ կուլիսների մեջ, կուլիսների արանքում, բեմի վրա, բեմի տակ, այդ հոտը ասենց քթիս մեջ էր միշտ։ Եվ ուզես չուզես սիրարվում է ռիզելին, գիտրին, բազիլին եւ այլն։ Ուրիշ կերպ չէր կարող լինել։ Այո, ունեի տվյալ, թե չէ, չունեի, դա կապ չուներ։ Ես իրենց ստիպեցի, որ իրենք բերեն ինձ այստեղ։ Ամենադեմը մայրս էր։ Հայրս, որտեղ շատ նուրբ էր ինձ վերաբերվում, ասեց, ոչինչ, Բալիկ ջան, արի գնանք։ Բայց դե հիմա հայկականս շատ խոսեց իմ մեջ եւ տարիների ընթացքում ձևեր, բաներ այսպես փոխվեցին եւ հայրս այստեղ գտա, որ իհարկե ինքը արդեն մեղմ չգտնվեց։ Գտա, որ բեմ չեմ կարող բարձրանալ։ Ասեց, որ խնդրում է իրեն, որ թույլտուր կողքդ լինեմ երկի բարի անսամբլում, այն ամենավերջում քցի, չեմ ուզում աշխատավարձ, մի կողմից, մի ծակից դուրս գամ, կողքդ լինեմ, երաշտության մեջ լինեմ, այդ չի ասեց, դու պիտի գնաս Մոսկվա սովորես։ Եվ ինձ իմ կանքին հակառակ, լրիվ հակառակ, որտեղ ես ինձ տեսնում էի Ժիզել, ես ինձ տեսնում էի Օդետա, Օդիլիա, այդպես է կյանքը։ Հիմա ուզես թե չուզես, ես դու չի ստացվում։ Չնայած ես շատ մեծ տառապանքով տարա այդ ամեն ինչը, 1-2 տարի տևեց, մինչև անցավ իմ մեջ այդ ցանկությունը պարելու, չնայած մինչև այսօր էլ կա։ Հետո Մոսկվայում սովորեցի, վերադարձա Երևան եւ մինչ օրս, դա 80 թվականներ, մինչ օրս դասավանդում եմ, ուսումնարանում դասավանդում եմ եւ իմ ձեռքի տակով անցել են բազմաթիվ աշակերտներ, կարող եմ այդպես ասել, որոնք պարում են աշխարի տարբեր երկրներում, դասավանդում եմ տղաների դասարանում, ունենք բազմաթիվ տաղանդավոր տղաներ, որոնցով ես հպարտանում եմ։ Հայ պարարվեստի նվիրյալները այս պահին դնենք մի կողմ եւ խոսենք այդ նվիրյալների մարդ մեծատառով մարդ տեսակի մասին։ Քանի դուք հիշեցիք իմ եղբորը Դավիթին, այո, Դավիթի կյանքում եւ իմ կյանքում մեծ ներուժ ունեցավ Տերեզա Գրիգորյան մեծատառով մարդը։ Ես իրեն միշտ համարում եմ հայ ազգի նվիրյալ մայր, անկեղծ։ Չգիտեմ, եթե ինձ թողեին, չգիտեմ, ինձ մայր Հայաստանի փոխարեն կկանգնեցնեի Տեզգրաչունայի արձանը։ Ասեմ ինչու, որովհետև սա իմ սուբյեկտիվ կարծիքն եմ ասում, ուղղակի քանի երեխաների օգնեց։ Այ Դավիթի հետ կապված
վերցրեց կանչեց ծնողներիս ու ասեց, «Էլ չեք խոսելու եւ ես ձեզ ընդհանրապես չեմ էլ հարցնում», ասում էր, «Դավիթը պետք է գնա Շվեյցարիա, ես կտանեմ նրան», եւ ասում էր, որ «Հասկանում եք, ես այս տարի իմ ազատից քիչ չեմ տանում թորնիկից, ես այս տարի տանում եմ Դավիթից», որտեղ նա չէր տարանջատում երեխաներին, իր սեփական զավակներն էին բոլորը, եւ այսօր Դավիթը Թերեսա Գրաչունայի թեթև ձեռքով ունեցավ այն բոլոր միջազգային մրցույթները, այսօր գործում է, արարում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Դպրոց է ղեկավարում։ Իմ ձեռքից բռնեց եւ ասեց, «Լսիր, Բալիկ ջան, ես քեզ էլ չեմ հարցնում, դու ինչ ես ուզում»։ Ասեցի, «Հարցեզ գրոչնա, ինձ դժվար է, ես չեմ կարող եւ դպրոցում աշխատել եւ բարեկամություն անսամբլում Մերոբյանի մոտ բարդ է»։ Ասեց, «Բալիկ ջան, դու պետք է ուղակի իմ կրթությունը շարունակես, դերասանական արվեստ եւ պարարվեստ, որի համար խոնարհվում եմ նրա առաջ, խոնարհվում եմ նրա մարտտեսակի առաջ»։ Եվ որքանով ես հիշում եմ եւ ես չեմ սխալվում, քանի երեխաներ ձեր տանը պահեց։ Ասեք, քանի որբ երեխաներ ուղղակիորեն բերեց, ապրեցրեց, ամուսնացրեց, այո, կյանքի նոր ուղի ճանապարեց նրանց։ Դրա համար ես կարծում եմ, որ մենք պետք է ուղղակիորեն խոնարհվենք այսպիսի մեծությունների առաջ եւ մի փոքր նաեւ ավարտին մտեցեք, պատմեք ձեր տղայի, որը Արամը, որ շարունակում էր եւ ովքեր շարունակեցին եւ հենց այն Ազատ Ղարիբյանը, որ այսօր շարունակում է։ Այո, մեծ սիրով։ Փորձեցի ես իմ ընտանիքում, իմ սեփական ընտանիքում շարունակություն ունենալ։ Աղջիկս չստացվեց, քանի որ տվյալները չէին համապատասխանում։ Տղայիս մոտ մի քիչ ավելի տվյալների բան կար եւ ես այն առումով, որ ինքս տանջվել եմ առանց տվյալ, երբեք այլևս որևէ մարդ առանց տվյալի չեմ խորհուրդ տա ընդունվի ուսումնարան։ Այդ պատճառով էր, որ ես տղայիս բալետի բաժին չթողեցի ընդունվի։ Նա հետո Դավիթի հետ միասին ընդունվեց հայկական պարերի բաժին, որից հետո Դավիթը անմիջապես տեղափոխվեց դասական բաժին, որտեղ շատ տաղանդավոր էր։ Իմ տղան ավարտեց հայկական ժողովրդական պարերի բաժինը եւ ճիշտն ասած չշարունակեց պարել, մի փոքր ժամանակ կրունկում պարեց, բայց դա իրենը չէր։ Հետո ավարտեց ռեժիսուրայի ֆակուլտետը Թատերական ինստիտուտի, փայլուն գնահատականներով ընդունվեց, էլիսենց մի կերպ ավարտեց, որովհետև էլի գտավ, որ իրենը չէ, հետո վերջում գտավ իրեն բիզնեսի մեջ, ակադեմիա ավարտեց եւ մի խոսքով ինքը իր ճանապարհը հարթեց։ Ուրիշ հարցեր Ազատ Ղարիբյանը, Պուճուրիկ Ազատը, որը 5 տարեկան տարիքում ունեցավ երջանկություն կատարելու իր առաջին բեմելը։ Ունեցավ իր առաջին բեմելը շատ հետաքրքիր դերում, հարսանիք համարում, հսկայական համար էր բեմադրված, Մոսկվայում փառատոն կար եւ այդ փառատոնի համար հայրս շատ մեծ համար էր բեմադրել, որի մեջտեղում Ակլորի դերը կատարում էր Ազատը Կրեմլովսկի թատրոնում։ Եվ իհարկե դա բացառիկ էր, թե բեմադրությունը, թե շարժունները, թե ինքը այդ Պուճուր Ազատը ինչքան լավն էր, շատ ճարպիկ էր բեմում, շատ կոորդինացված էին շարժումները, գեղեցիկ էր, անուշիկ էր, եւ այդտեղից սկսվեց իր երթը դեպի պարարվեստ։ Ազատը փայլուն ձևով վերջացրեց ուսումնարանը։ Պիտի նշեմ, որ չուներ տվյալներ, չուներ թատ, առանձնապես ուներ շատ գեղեցիկ տեսք, հիանալի պտույտներ, կարծում եմ դա գեներ էր։ Գեներ էր, բայց ես նրան դասավանդել եմ ժող բնորոշ առարկա, նա ուներ շատ մեծ ներքին խարակտերնի առարկայի մեջ, նա շատ գեղեցիկ, իսպանական էր պարում, տաղանդավոր տղա եւ շատ արտիստիկ էր։ Այո, Աննա ջան, եւ ուներ էլի մեծ տրիչք, հիանալի պտույտներ։ Ինքը գնաց շարունակեց Լենինգրադում ուսումը, Վագանովայում էլի պապայիս ճանապարով, այնուհետ գնաց բարելու Եվրոպա, հրավիրեցին աշխատելու Եվրոպա, ինչից հետո շատ մեծ բանով պիտի նշեմ, որ իմ ծնողները մեծ հայրենասեր լինելով չկարողացան անել այնպես, որ եղբորս ընտանիքը շարունակի Երևանում ապրել, եւ Ազատը այսօր իր կյանքը շարունակեց Ճապոնիայում, ունենալով ճապոնացիկին եւ հրաշալի գեղեցիկ երեխաներ։ Այնտեղ աշխատում է Ազատ Ղարիբյանի կրունկ
studian. Este celem. Hukuoku. Sutanakul. Este celem. Japoniaium. Azad Garibian. Krunki. Hensem. Patkeri. Aio. Zer. Haire. Patkeri. Atsrele. Riebdukunek. Zer. Tanait. Aio. Kisarțane. Este vorba de Japoniaium. Azad Garibian. Krunk. Sa uhakian. Hrashkai. Hrashkai. E vinca himașat meți gorzune. Iuțuna. Zavalum. Ender. Irka. Acum. Bazmativ. Micias gain. Mărțuit. Neri. Juri. Antama. Mihoskov. Este cartume. Mirea gorzere. Laven. Չի կարող ուրիշ կերպ լինել, Ազատ Ղարիբյանը, իր ուսուցիչներին էլ չի մոռանում, ինտերնետային կապով անմեջ հետս կապվել, հաստատում եւ ես շատ ուրախ եմ եւ եղբորս հետ մնացին նույն դասարանում էին սովորում լավագույն ընկերներ, սա շատ մեծ առավելություն է մարդ մնալ. Այսպիսով ուզում եմ ավարտենք մեր հաղորդումը շատ մեծ դրական լիցքերով, որտեղ մենք խոսեցինք այնպիսի մեծ վարպետների մասին, որոնց մասին պետք է անպայման և Սփյուռքում և հայրենիքում տեղեկանային մարդիկ։ Իսկ հետ վերադառնամ մեր հաղորդման սկզբին, երբ որ դուք ասացիք, որ շատ հետաքրքիր մի բան, որ ձեր հոր ընտանիքը ուներ մի կարի մեքենա, մեկ կով և ձեր հայրն ուներ ընդամենը մեկ զապարոժեց, որը ժամանակին նրանց ձեռքից հետ վերցրեցին։ Հուսամ, որ այն ազնիվ ու մարդկային արժեքները, որ եղել են տարիներ առաջ մեր հայրենիքում, կպահպանվի նաև այսօր և մարդիկ ունենան բոլորը հավասարաչափ ամեն ինչ, ոչ թե ունենան շատ մեծ մեքենաներ, բայց ոչինչ չունենան տալու հայ ազգին, որպես այսպիսին զգացողական հարստություն, մշակույթ նրանք չունեն տալու, ուրեմն ցավում են, ցավում են, որ ունեն միայն նյութականը, չապրենք նյութականով, ապրենք հոգևորով, և այսպիսի վարպետների հետ խոսելիս մենք այո պետք է խոնարհվենք նրանց առաջ, և ինչու՞ չէ, պետք է նաև երջանկության արդյունքներ ունենանք։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ, Աննա ջան, այս հաղորդումը կազմակերպելու համար, հաջողություն եմ մաղթում։ Սիրում եմ ձեզ միշտ և ձեր ընտանիքը։ Ես էլ ձեզ։